Երեք Բրյուսել կատարած իր կարճ այցի ընթացքում արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը հանդիպել եւ զրուցել է ԱՄՆ-ի պետքարտուղար Ջոն Քերրիի հետ։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը Բրյուսելում մասնակցում էր Աֆղանստանում անվտանգության աջակցության միջազգային ուժերին մասնակցող երկրների արտաքին գործերի նախարարների հանդիպմանը։ Ըստ տեսաձայնագրությունների Նալբանդյան-Քերրի հանդիպում զրույցը երկար չի տևել, սակայն Էդվարդ Նալբանդյանի վերջերս Բրյուսել կատարած այցելությունները հատկապես ուշագրավեն մեկ այլ համատեքստում եւս։ Բանն այն է, որ վերջերս հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ՀԱՊԿ-ը, որի անդամ է Հայաստանը, հայտարարեց, որ դադարեցնում է ՆԱՏՕ-ի հետ երկխոսությունը։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան ասել էր, որ իրենք առայժմ դադարեցնում են ՆԱՏՕ-ի հետ համատեղ գործունեություն ծավալելու նպատակով կապերի հաստատման ուղղությամբ բոլոր ջանքերը, հաշվի առնելով այն դիրքորոշումը, որն այսօր ուկրաինական ճգնաժամի ընթացքում որդեգրել է ՆԱՏՕ-ն։ Ըստ Բորդյուժայի, այսօր ՆԱՏՕ-ն շանտաժային քայլեր է ձեռնարկում ՀԱՊԿ անդամ պետությունների ողջ ճակատով, ի ցույց դնելով, որ վերջին ամիսներին նրանք ծայրահեղ դժգոհ են Ռուսաստանի գործողություններից։ Սակայն երեկ Բրյուսելում ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում կայացած հանդիպմանը Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը նշել է, որ միջազգային հանրության կողմից հետևողական ջանքեր են գործադրվել Աֆղանստանում անվտանգության և կայունության հաստատման համար, փաստորեն վերահաստատելով ՆԱՏՕ-ի հետ Հայաստանի համագործակցությունը։ Աֆղանստանում տիրող իրավիճակին և միջազգային հանրության անելիքներին նվիրված հանդիպմանը մասնակցում էին ՆԱՏՕ-ի անդամ և Աֆղանստանում անվտանգության աջակցության միջազգային ուժերին մասնակցող շուրջ 5 տասնյակ երկրների արտաքին գործերի նախարարներ։ Հիշեցնեմ, մոտ 1 ամիս առաջ էլ Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանն ու պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը մասնակցեցին Հայաստան-ՆԱՏՕ համագործակցության նվիրված Հյուսիսատլանտյան խորհրդի նիստին։